ինչ վերաբերում է 2022 թվականի կանխատեսումներին, ավելի շատ կոնկրետանանք դրա վրա, եթե հարցեր կլինեն հնդացս 21 թվականի գնաճի կոնկրետ պարամետրերից ես հաշվետվությունից ձեզ կընթերցեմ, բայց 22 թվականի գնաճի կանխատեսումների վերաբերյալ։ Մենք տարեսկզբին կանխատեսում էինք գնաճի 6.5% մակարդակ 22 թվականի համար և տնտեսական աճի 1.5%, որը պայմանավորված էր Այո, տեսեք, հիմա ես դա կմեկնաբանեմ, մենք կենտրոնական բանկում տարեկան ունենում ենք 8 նիստ, որից 4-ը կանխատեսման նիստ է, 4-ը մոնիտորինգի։ Վերջին այս ամսվա սկզբին կենտրոնական բանկի խորհրդի նիստը կանխատեսման նիստ չէր և մենք թարմ կանխատեսումներ չենք հրապարակել, ուղղակի կենտրոնական բանկում քննարկվող դեռևս ոչ վերջնական սցենարները այս պահին չեմ ուզենա հնչեցնեմ, այս պահին մնանք մարտ ամսվա կանխատեսումների տիրույթում։ Ուրեմն հիմնական պատճառները, որոնք և գնաճային են, և ինչ-որ չափով տնտեսական աճին նպաստող են, երկու իմաստով էլ, դա արտաքին միջավայրն է։ Մենք ունենք արտաքին պահանջարկի էական աճ, մեր նոր օգտագործվող տերմինաբանությամբ այս անհասկանալի մեր մարդկային հոսքերի, որ դեռ չենք կարողանում կլասիֆիկացնել, անվանում ենք միջազգային այցելուներ, որոնք ստեղծել են և պահանջարկ ոչ ռեզիդենտների կողմից և գնաճային ճնշումներ են ավելացրել։ Իհարկե գնաճային ճնշումներ են ավելացել նաև անորոշությունների աճի պայմաններում ռիսկ պրեմիաների էական կտրուկ աճի պատճառով, մասնավորապես և իհարկե միջազգային գների աճի, որոնք միջազգային արժեշտությունների կտրուկ խաթարման պատճառով տեղի ունեցան, կլինի ծառայությունների ոլորտ, տրանսպորտային ծառայություններ, էներգակիրներ, պարենի գները, որոնք նոր ոնց որ ռեկորդներ են սահմանում ու մեր աճող կանխատեսումներից նույնիսկ էլ ավելի վերև են ստացվում, ընդհանրապես պարենային ճգնաժամի գլոբալ շուկաներում մակարդակի հասնող ինդեքսը 160-ից ավել ՖԱՕ ինդեքսը մենք կանխատեսում էինք 130, ուղղակի կարգը պատկերացում ունենալու համար, ու այդ միջազգային հոսքերը նաև որոշ չափով մի կողմից գնաճային ազդեցություն են ունեցել պահանջարկի աճի տեսանկյունից, բայց փոխարժեքի իմաստով կապիտալներ հոսքը, այդ փոխարժեքի իմաստով դրա մի արժևորման փոքր ցիկլ ենք ունեցել վերջին 2 ամսվա ընթացքում։ Մարտ ամսվա կանխատեսման մեջ մենք դեռևս պահպանում ենք այդ անորոշությունները, կախված նրանից, թե ինչքան երկարատև կլինեն այդ ոչ ռեզիդենտների կողմից պահանջարկի էֆեկտները և կապիտալ ներհոսքի էֆեկտները։ Ինչ վերաբերում է միջազգային գների, ցավոք սրտի, ստեղ մի քիչ ավելի քիչ են մեր կասկածները, որ պարենի գները բարձր մակարդակի վրա են լինելու և էներգակիրների գները ևս, որովհետև հիմնական մեր կանխատեսման սցենարում այդ դատայի դրությամբ եղել է աշխարհակաղակական լարվածության որոշակի էական ժամանակահատվածի պահպանում։ Բնականաբար տարվա այդ 4 կանխատեսվող ռաունդներում մենք իրական փաստացի իրավիճակից ելնելով
կարձագանքենք, մի քանի ուղակի նաև թվեր միջազգային առևտրից և Ռուսաստանի տնտեսության ազդեցությունից ՀՀ տնտեսության վրա։ Մենք ունենք 2.5 միլիարդ դոլարի միջազգային առևտուր ՌԴ-ի հետ, որտեղ 800 միլիոն դոլարի կարգի արտահանումն է, 1.7 միլիարդ դոլարի ներմուծումը, թարմ տվյալները վերջին 1.5 ամսվա այս դինամիկ զարգացումների պարագայում իհարկե դեռ քիչ է հեռու գնացող ենթադրություններ անելու համար, բայց ամենայն հավանականությամբ առևտուրը կկրճատվի ու ստեղ վիճարային հաշվեկշրի ու կապիտալ հոսքերի առևտրային հաշվեկշրի տեսանկյունից դեռ մենք վերջնական գնահատականը չենք հրապարակել, չենք ներսում մեզ համար որոշել, թե որ ուղղությամբ կլինի զուտ առևտրի փոփոխությունը։ Ուկրաինայի հետ մենք ունենք ոչ մեծ առևտուր, 160 միլիոն դոլարի, որտեղ շատ մեծ ներմուծումը, 120 միլիոնը ներմուծումը, որը թե եթե ոչի զրոյացել, ապա զրոյին մոտ է երկու կողմի առևտուրն էլ։ Այդ իմաստով վճարային հաշվեկշրի տեսանկյունից ինքը եւս մի փոքր դրայվեր է, որ դրականա դարձնում ու առևտրային հոսքերը հաշվեկշռում է, այսպես ասած, Հայաստանի համար, բայց դա կարճաժամկետում բնականաբար այդ ներմուծման ու արտահանման ծավալները ինչ-որ ձևով լրացվելու են այլ ճանապարներով։ Ռուսաստանի տնտեսության կանխատեսումները մեզ մոտ բացասական են բնականաբար, 8%-ի չափով ենք կանխատեսել, բայց էլի անընդհատ ուզում եմ կրկնել, որ շատ մեծ անհասկանալի իրադարձությունների մեջ ենք մենք այդ կանխատեսումն արել, այս պահին հնչում են 10-15% կամ 6-7%, շատ տարբեր են նույնիսկ միջազգային ֆինանսական կազմակերպությունների կանխատեսումները։ Ռուսաստանի գնաճը երկնիշ բարձր գնաճ ունեն 15%-ի մոտ, որը էլի արդյունք էր մեծ անորոշությունների ու փոխարժեքի արժեզրկման ռուբլու, վերջին շրջանում իրավիճակի կայունացման հետ կապված և ռուբլու փոխարժեքի փոփոխության հետ կապված, բնականաբար այդտեղ կարիք ծիրովկաներ կլինեն։ Մենք նաև հաշվետվության մեջ նկարագրում ենք 2021 ներողություն վերադառնում 2021 թվականին, 2021 թվականի դինամիկային, որտեղ դրամավարկային քաղաքականության վերջին 1.5 տարվա ճշգրտող գործողությունները, եթե անտեսում ենք, տեսական տնտեսագիտական, այսպես ասած, աշխատանքա զուտ չենք կարող էլի գնալ հետ ստուգել, եթե այդ արձագանքները մենք չենք ունենում կենտրոնական բանկի կողմից, գնաճը գնահատվում է մոտ 14%։ Մենք ունեցել ենք 7.4% գնաճ, տարեվերջին 7.75% վերաֆինանսման տոկոսադրույքի պայմաններում։ Ընդհանուր առմամբ, եթե հենց շատ մեծ պատկերը ներկայացնելու լինենք, բարեբախտաբար մենք ստիպված չենք եղել վերաֆինանսավորման տոկոսադրույքի և այլ միջոցների, խստացնող միջոցներ կիրառենք և կենտրոնական բանկի հաղորդակցումը տնտեսվարող սուբյեկտների հանրության հետ, մեր կարծիքով դրական ազդեցություն է ունեցել գրաճային սպասումների խարսխման առումով և մեր վերբալ ինտերվենցիաները, այսպես ասած, նպաստել են, որպիսի մենք կառավարենք գնաճային սպասումները, իսկ ներկա կենտրոնական բանկի վարած գնաճի թարգետավորման քաղաքականությունը հիմնական
նպատակը դագնաճի սպասումներն են, որոնք երկարաժամկետ առումով պետք է խարսված մնանք։ Մենք անընդհատ մոնիտորինգ ենք անում տարբեր մեթոդներով, որը շատ ուղղակի մեթոդներ չկան ցավոք սրտի սպասումների գնահատման, եւ մենք չնայած տեսնում ենք անորոշությունների աճ, որոշակի գնաճային սպասումների աճ, համաշխարհային գնաճի ձելնելով, փաստացի արկա գնաճի ձելնելով, բայց գլոբալ առումով մենք համարում ենք այս շոկը գնաճային վերջին 1.5 տարվա, որ ունեցավ աշխարհը եւ Հայաստանը, հաղթահարված, այսպես ասած, ավելի քիչ արյունով, ավելի քիչ խստացմամբ, որը ուզում ենք մենք անպայման բանը մատուցել, երախտիկի խոսքը ասել, հաղորդակցման մյուս կողմում գտնվող մեր գործընկերների, ֆինանսական կառույցների, տնտեսվարող սուբյեկտների եւ սպառողների հասցեին։ Այսքանը ընդհանուր թվերով եւ ընդհանուր պատկերը, ավելի շատ կուզենայինք հարցու պատասխանի միջոցով, եթե այդպիսի կան։